կդառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Փաշինյան, ամենայն պատասխանությամբ դիմում եմ ձեզ, այս շանտաղությունը ձեր պատասխանատվության տակ է։ Կամ սա նու հնարավորինս արագ կասեցեք, վերացրեք, կամ դուք պատասխանատվություն եք կրելու, անձամբ դուք։ Ու ես որպես այս երկրի ամենաբարձր բղավող բժիշկ եւ հիմնականում ճիշտ բաներ բղավող բժիշկ, ամենայն լրջությամբ ձեզ ասում եմ, շանտաղություն է արվում։ Ու այդ ամեն ինչը մի նպատակ ունի հլվոր հասնել նրան, որ այդ գենետիկ մատերիալ ներկայացնող պատվաստանյութերը առանց լուրջ փորձարկման մտցնեն մասսայական կիրառություն։ Մենք ուրեմն փաստորեն սրանց հույսը անտիգեն տալն է օրգանիզմին, այլ տալիս են գենետիկ մատերիալը վիրուսի, որը գնում է վիրուսի պես, վիրուսի փոխարեն մտնում է մարդու բջիջներ եւ այնտեղ արտադրում է այն հակամարմինը, այն անտիգենը, որը դրսից պիտի մի անգամ տային։ Ու այս դեպքում սկսում է կոպիտ ասած այդ DNK-ն, այդ կներեք RNK-ն, այդ գենետիկ մատերիալը սկսում է վակցինա արտադրել օրգանիզմում, կոպիտ ասած։ Վակցինացնում են մի նյութով, որը օրգանիզմում վակցինա է արտադրելու տևական ժամանակ։ Հասկացաք ինչ են պլանավորում կողմնակի էֆեկտները, հնարավոր չի գրանցել եւ դրա անվտանգությունը հնարավոր չի արձանագրել 1-2 տարում, հնարավոր չի։ Ինչու՞, որովհետեւ եթե օրգանիզմը մտցնում ես գենետիկ մատերիալ, որը սկսում է այնտեղ աշխատել ու անտիգենային խթան հանդիսանալ օրգանիզմի համար, դա առաջ է բերում մի շարք պրոբլեմներ, բայց ամենապրոբլեմատիկը դա սեփական իմունիտետի ագրեսիան է, սեփական հյուսվածքների նկատմամբ իմունիտետ։ Ու սրանք անընդհատ խոսում են, այս կիսատ պրատները, անընդհատ խոսում են հակամարմինների տիտրը ընկնում է, հակամարմինները 1 ամսից ավել չեն պահում, որ հիմնավոր են, թե ինչի են իրանք RNK տալի մտցնում, ինչի են գենետիկ մատերիալ մտցնում օրգանիզմ, որը պիտի ընդեղ ամեն մեկի բջջում դնի վակցինայի արտադրամաս, կոպիտ ասած։ Այսինքն գալու են ասեն Հայկ ջան, դու տեսար չէ որ քո մոտ իմունիտետը կայուն չի, ախպեր ջան, բարի մի լավություն անեմ քեզ, Հայկ ջան, քեզ մի հատ վակցինա տամ, որը մերջդ մի հատ իմունիտետի վակցինայի զավոդ կաշխատացնի։ Ու տենց օրը 24 ժամ քո մոտ վակցինա կարտադրվի ներսում, ու դու այդեն իմունիտետը կայուն կլինի։ Ընկերներ ջան, մեկ մտածեք էլի սրա մասին։ Դիմակը պահում են ինչի համար, որ վրոդի համաճարակ է, իմունիզացված բարիերով, որը ոչնչանում է համաճարակը, բայց սրանք ուզում են այս համաճարակը իբր թե դեկորացիան պահեն, որ բերեն վակցինացիան, հա հետն էլ ինչ են անում, համ դիմակն են տանում, համ էլ ասում են հակամարմին չի մնում, հող են նախապատրաստում վակցինան բերելու համար։ Վերջում էլ մեզ ասում են լավություն արին, որ վակցինան բերին։ Ցույց տվեցի, ցանկացած կենսաբանի գնացեք հարցրեք, հարցազրույց վերցրեք ոչ թե այն էշի տղուց կոմպյուտերշիկ, այլ հարցազրույց վերցրեք աշխարհով մեկ հայտնի, ենթենք Նոբելյան մրցանակակիր մի հատ կենսաբանից։ Բիլ Գեյթսի փոխարեն તો Նոբելյան մրցանակակիր մի հատ կենսաբան հայտնվի եւ ասի 18 ամսում հնարավոր է գիտության մեջ բացառիկ նոր խոսք ունեցող աուտոիմուն եւ աուտոբորբոքային հիվանդությունների ռիսկ առաջացնող պատվաստանյութը կիրառվել անվտանգությունը ապացուցել 18 ամսում, տարի ու կեսում։ Հարցրեք, նա տեսեք ինչ կասի։ Կասի հնարավոր չի տենց բան։ Անհնար է տենց բան։ Դիմակները տրոյական ձի են։ Դրանցով այս չուկչիները, որոնք կիսվում են գիշեր-ցերեկ, թե հակամարմին չի ձևավորում, հակամարմին չի ձևավորվում, գտել են մի հատ պատվաստանյութի, մի նոր սերնդի պատվաստանյութ, որը ամեն մեկի օրգանիզմում կդարձնի, կառաջացնի պատվաստանյութի գործարան։ Եվ արդեն հակամարմինը մի շաբաթ էլ, 2 շաբաթ էլ տևի, ապրի, հերի, քանակ անընդհատ կգեներացնեն այնտեղ անտիգենային ստիմուլ կտան, անընդհատ կգեներացնեն հակամարմինների արտադրություն։ Սրանց կաշխելքով, բայց էլ եմ ասում, մի հատ մուտացիա ու այս ամբողջ գործարանը դառնում է իմաստազուրկ, շարունակում է աշխատել ի վնաս օրգանիզմի, որովհետև մեր օրգանիզմում անտիգենային այդ օթից ստիմուլյացիան
դա չի կարա փորձանք չդառնա գոնե մի շարք անձանց համար։ Իսկ այս կորոնավիրուսը այդ վտանգավորությունը չունի, որի համար sense հոգի տանք։ Հասկանում։ Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Այսօր կխոսեմ մի շատ պատասխանատու ու շատ կարևոր հարցի մասին։ Սա առաջի անգամն է թերևս, որ ես այսքան լուրջ մտահոգություն եմ հայտնելու կորոնավիրուսային համաճարակի հետ կապված մեր իշխանությունների վարած քաղաքականության, մեր առողջապահության չեղած նախարարության անգործության կամ կրավորական գործողությունների համար։ Հուսամ, որ հաղորդման ընթացքում ես վերջում լուսավոր կետ, լուսավոր բան կգտնեմ, կկարողանամ այս ուղիղ եթերի ֆինալը պոզիտիվ ավարտել, բայց սկիզբը չեմ կարող պոզիտիվ ավարտել։ Հատկապես ուզում եմ բժիշկները ուշադիր լինեն այս խոսքին։ Գիտեմ, իրանցից շատերը այդքան էլ հավես չունեն ինձ լսելու, որովհետև իրանք ընդհանրապես չեն սիրում ուղեղները ծանրաբեռնել, հատկապես այն ամենով, ինչ իրանք ինստիտուտում առանց այդ էլ արդեն չեն ծանրաբեռնել, մի հատ էլ ծանրաբեռնողը լինեին ինստիտուտում կսովորեին, ինստիտուտում չեն սովորել, հիմա պետք է սովորեն։ Բայց լսեք, էսի կարևոր է, տեսեք, մի քանի, այսպես ասած, նիստիկով կեք, իրար հետ չհամընկնող, իրար չբռնող բաներ էի ես տենում առողջապահության չեղած նախարարության գործողություններում, դրանք ի սկզբանե եղել են, բայց փորձել եմ, ինձ թվացել է, թե ապիկար են եւ դա է բացատրությունը, թեև կասկածել եմ նաեւ, որ միգուցե ոչ թե ապիկար են, այլ շպիոն են։ Շպիոն են Հայաստանի Հանրապետությունում, իրանց շպիոնական գործողություն են իրականացնում կամ դիվերսանտ են թիկունքում կառավարությունում։ Ինչի եթե կարելի է սովետական միության պես հզոր պետությունը քանդել ամենաբարձր մակարդակից, ինչի չի կարելի Հայաստանի նման սուվերենության ոչ լրիվ ձևավորված ուրեմն կառուցվածքով կամ ունակություններով ինչ որ sense խաղեր տալ Հայաստանում, իհարկե հնարավոր է։ Եվ այդ ամեն ինչը միշտ չի որ կաշառելով են անում, երբեմն կախված ում ինչա պետք։ Ամեն մեկից մի բան պետք է, ամեն մեկս ունի մի թույլ տեղ, մի բան, որ մեզ շատ է պետք։ Վերջին հաշվով կարելի է բոլորիս էլ խաբել եւ ինչ որ ազնիվ նպատակներով մենք ընդգրկվենք ինչ որ գործընթացի մեջ, հետո կեսից պարզվի, որ մենք այդ ազնիվ նպատակները իրականացնելու ճանապարհին բավականին կեղտոտ մախինացիայի մեջ ենք ներքաշվել։ Հիմա տեսեք, սկսած այն ժամանակվանից, երբ ուրեմն դիակների հերձելը կորոնավիրուսային առողջապահության համաշխարհային կազմակերպության փաստաթղթով, երբ ամենևին չէր խոսվում այն մասին, որ պետք է դա արգելվի, հակառակը ասում էր պետք չի շուտապույտ հերձել, մեր առողջապահության փոխնախարարը ազգային ժողովի ամբիոնից այդ ժամանակ, չգիտեմ, միամտաբար, տգիտաբար, թե լկտիաբար 100%-ով սուտներ ասում, որ ԱՀԿ-ն ասում էր բան արե, հորդորել է հերձումները կասեցնել, որովհետև շատ վտանգավոր վիրուս է։ Հենց այդ նույն ժամանակ ԱՀԿ-ի ուղեցույցն ասում էր ճիշտ հակառակ, ասում էր բանը, բացի էբոլայից, Մարբուրգից եւ էբոլայից, ասում էր գոյություն չունի մի վիրուս, որը բան առաջացնի, մի ինֆեկցիա, որը դիակից վարակ տարածի։ Մեկ էլ ասում էր պանդեմիկ գրիպի, թոքային հյուսվածքը դիակի, միայն թոքային հյուսվածքը, եթե ուրեմն կանոնների խախտում անեիր, ապա կարող էր եւ վարակը տարածել։ Այսինքն կորոնավիրուսի համար ընդհանրապես նման բան տեղի չունեցել, ավելին, եթե մարդիկ կորոնավիրուսային դիակի հետ առնչվել էին, տեղափոխել էին կամ բան, նրանց խորհուրդ էր տրվում ընդամենը դիակի հետ աշխատելուց հետո պարզապես լվացվել, օճառով լվացվել եւ վերջ։ Ուզում եմ ասեմ, այսքանը ուղեցույցում կար, բայց մեր առողջապահության նախարարությունը, երբ որ սենց 100%-ով թարս բան էր անում, կամ նախարարությունը չէ իշխանություններ, այդ ժամանակ ես չէի հասկանում, մի բան միտեղ գցած ուզում են լինեն, բայց որտեղ են ուզում գցած լինեն, դա չէի հասկանում։ Երկրորդ հարցը շատ կարևոր, ես վերջերս սկսեմ վերջից, աճ ու ձախ հրապարակում են հոդվածներ, որ հակամարմին չի ձևավորվում, հակամարմինները շատ քիչ են մնում օրգանիզմում, այսինքն իմունիտետի
խնդիր ա լինելու կորոնավիրուսից, բայց դա վերագրում են իբր թե կոլեկտիվ իմունիտետի։ Ես էլ բացատրում եմ, որ հարգելի դալբայոբներ, կոլեկտիվ իմունիտետը մի բան է, իմունիզացված բարիերը ուրիշ բան է։ Իմունիզացված բարիերը կարա մի հոգով էլ ձևավորվի։ Երբ որ իմունիզացված բարիերը հասնում է իր կրիտիկական բարձր մակարդակի, դառնում է կոլեկտիվ իմունիտետ եւ պրծնում ենք այս հարցից։ Հա, եւ էլի բացատրում եմ, որ սիրելի դալբայոբներ, գոյություն ունի թե բջջային, թե ցիտոտոքսիկ բջջային իմունիտետ հակավիրուսային հիմնական ուրեմն մեխանիզմը հակամարմինների հետ ինչ գործ ունենք, բայց էլի շարունակում էին եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև աշխարհի շատ երկրներում էլի այդ չգիտեմ այդ խոճապ տարածող լրատվամիջոցները շարունակում էին, որ հակամարմին չի ձևավորում եւ մեր միակ փրկությունը ասում էին բանն է, վակցինացիան է։ Ու բժիշկների մոտ նորմալ հարց էր առաջանում, այն ընկեր, եթե իմունիտետ չի ձևավորում, ո՞նց ես վակցինացնում, ինչի վրա ես վակցինացնում։ Վակցինան ինչ է, դու պետքա բան անես, 10 անտիգենը, օրգանիզմը ճանաչի այդ անտիգենը, այսինքն վիրուսից մի կտոր, հա, ճանաչելի։ Այսինքն ենթադրենք ինքնաթիռի այն մասը, որի վրա իր լոգոն է, տվյալ բանակի զինանշանն է։ Զինանշանը տալիս ես ինքը արդեն ինչքան այդ զինանշանով ինքնաթիռ է տեսնում, կրակում է իմունիտետը։ Հասկացեք մոտավորապես անտիգենը տեսնում է հերիք է։ Բայց եթե հակամարմինը չի ձևավորի, սրանց հույսը ինչի վրա էր։ Ու արդեն այն ժամանակ էլ կային խոսակցություններ, որ այստեղ խոսք է գնում բոլորովին նոր սերնդի պատվաստանյութերի մասին, մասնավորապես RNT եւ DNT պատվաստանյութերի մասին։ Կորոնավիրուսի դեպքում RNT պատվաստանյութի մասին դա գենետիկական մատերիալ է, որը ոչ թե մենք ուրեմն փաստորեն սրանց հույսը անտիգեն տալն է օրգանիզմին, այլ տալիս են գենետիկ մատերիալը վիրուսի, որը գնում է վիրուսի պես, վիրուսի փոխարեն մտնում է մարդու բջիջներ եւ այնտեղ արտադրում է այն հակամարմինը, այն անտիգենը, որը դրսից պիտի մի անգամ տային։ Ու այս դեպքում սկսում է կոպիտ ասած այդ DNK-ն, այդ կներեք RNK-ն, այդ գենետիկ մատերիալը սկսում է վակցինա արտադրել օրգանիզմում, կոպիտ ասած։ Վակցինացնում են մի նյութով, որը օրգանիզմում վակցինա է արտադրելու տևական ժամանակ։ Հասկացաք ինչ են պլանավորում այդ բան Աֆեյանի, Նուբար Աֆեյանի, չգիտեմ, հիմնադրման ձեռնարկությունը, որ ամենահավանականն է, ու մենք իբր թե բանակցություն ենք վարում, խոսքը գնում է RNT-ի մասին, նոր սերնդի պատվաստանյութ, բոլորովին աշխարհում երբեք չփորձարկած, աշխարհում երբեք հաջող փորձ չունեցող մի վակցինայի մասին, որը միգուցե իրոք հեղաշրջում բերի պատվաստումների եւ որոշ հիվանդությունների դեմ, ինֆեկցիոն եւ ուռուցքային հիվանդությունների դեմ պայքարում, բայց այդ հեղաշրջումը չի լինելու 2 ամսում։ Այդ հեղաշրջման կողմնակի էֆեկտները հնարավոր չի գրանցել եւ դրա անվտանգությունը հնարավոր չի արձանագրել 1-2 տարում։ Հնարավոր չի։ Ինչու՞։ Որովհետեւ եթե օրգանիզմ դու մտցնում ես գենետիկ մատերիալ, որը սկսում է այնտեղ աշխատել ու անտիգենային խթան հանդիսանալ օրգանիզմի համար, դա առաջ է բերում մի շարք խնդիրներ, բայց ամենապրոբլեմատիկը դա սեփական իմունիտետի ագրեսիան է սեփական հյուսվածքների նկատմամբ։ Առանց այդ վակցինաների էլ գոյություն ունեն աուտոիմուն շատ հիվանդություններ։ Շատ քրոնիկ հիվանդությունների հիմքում իմունիտետի սխալ աշխատանքն է, իսկ ավելի ճիշտ իմունիտետի չափից ավելի ագրեսիվ աշխատանքն է սեփական հյուսվածքների նկատմամբ։ Այդպիսին է սկսած շաքարային դիաբետից վերջացած վահանագեղձի խնդիրներով, մկանային հյուսվածքի ախտահարումով, շարակցական հյուսվածքի ախտահարումով, արյան ախտահարումով, այնքան լյարդ բոլոր օրգաններն ու հյուսվածքները սեփական իմունիտետի չափից մեծ ագրեսիայի զոհը կարան լինեն առանց որևէ միջամտության։ Կոչվում են անհայտ պատճառի հիվանդություններ։ Որոշակի գործոնների ազդեցության տակ աուտոիմուն եւ աուտոբորբոքային հիվանդությունները դրսևորվում են ի հայտ են գալիս։ Բայց մենք միջև չգիտենք, թե
բուն պատճառն ինչումն էր։ Եվ հիմա մենք պատրաստվում ենք կարճաժամկետ, տեսեք իմ խնդիրը, եսի հատուկ ընդգծեմ, իմ խնդիրը բժշկական նորարարությունը չի։ Իմ խնդիրը այն շտապողականությունն է, որով այդ նորարարությունը պրակտիկային մտցնելու առանց անվտանգության երաշխիքների։ Առանց անվտանգության երաշխիքների։ Ամենակարևորը պետք է մեր պատվաստանյութերի մասին այսօր հանրությունը, բժշկական աշխարհը իմանա, դա այն է, որ պատվաստանյութը չի լինելու դասական պատվաստանյութ տալիս են անտիգեն ու ձևավորվում է իմունիտետ։ Ու սրանք անընդհատ խոսում են այս կիսատ պրատները, անընդհատ խոսում են հակամարմինների տիտրը ընկնում է, հակամարմինները 1 ամսից ավել չեն պահում, որ հիմնավոր են, թե ինչի են իրանք RNK տալի մտցնում, ինչի են գենետիկ մատերիալ մտցնում օրգանիզմ, որը պիտի ընդեղ ամեն մեկի բջջում դնի վակցինայի արտադրամաս, կոպիտ ասած։ Այսինքն գալու են ասեն Հայկ ջան, դու տեսար չէ որ քո մոտ իմունիտետը կայուն չի, ախպեր ջան, բարի մի լավություն անեմ քեզ, Հայկ ջան, քեզ մի հատ վակցինա տամ, որը մերջդ մի հատ իմունիտետի վակցինայի զավոդ կաշխատացնի։ Ու տենց օրը 24 ժամ քո մոտ վակցինա կարտադրվի ներսում, ու դու այդեն իմունիտետը կայուն կլինի։ Թեև այդ հարցին էլ չեն պատասխանում, թե եթե վիրուսը մուտացվեց, այդ դեպքում այդ զավոդը, որ ամեն մեկից ներսում պիտի վակցինա արտադրի, այդ զավոդի արտադրած վակցինան ումն է պետք, եթե արդեն նոր վիրուսի դեմ պետք է օրգանիզմը պայքար տանի։ Այդ դեպքում էլ նոր զավոդ են բացելու մեզանում, նոր վակցինացիա։ Այսպիսով, նոր սերնդի վակցինան չի կարա կարճաժամկետ կտրվածքով ցույց տա իր անվտանգությունը։ Դա բացառված է։ Բայց լոգիկան քայլերի, սա այն մարդկանց, ովքեր դեմ են իմ քննադատությանը, ժողովուրդ լսեք, ընկերներ ջան լսեք, սրանց քայլերի լոգիկան դիմակ են հարկադրում, որը ուղեցույցում գրած է, առողջապահության համաշխարհային կազմակերպության ուղեցույցում գրած է, եթե դիմակը սխալ ես օգտագործում, այդ դիմակը դառնում է ինքնավարակման գործիք, այսինքն, եթե դու դիմակը սխալ ես օգտագործում, դա ոչ թե պաշտպանում է, այլ վնասում է, սա դիմակի վնասների մեջ է։ Գիտեք, որ Հայաստանում բնակչության կեսից ավելին դիմակը սխալ է օգտագործում։ Օրինակ, լրիվ չի փակում, ձեռք է տալի, բազմաթիվ անգամ է օգտագործում միանգամյա օգտագործման դիմակը, քրտնելուց չի փոխում, անում դեմքը չորացնում է։ Գիտեք, չէ՞ որ պրակտիկորեն այդպես է Հայաստանում։ Նշանակում է Հայաստանում դիմակը վնաս է հասցնում, չէ, որովհետև սխալ է կիրառվում, ըստ ԱՀԿ ուղեցույցի։ Բան չեք հարկադրում։ Եթե նույնիսկ ճիշտ է օգտագործվում, նույն ԱՀԿ ուղեցույցն ասում է, դիմակը պիտի դնես ընդե, որտեղ մարդիկ մի մետրից մոտիկ են իրար գտնվելու տևական ժամանակով։ Փողոցում ինչի ես դիմակ կիրառում, այգիներում ինչի ես դիմակ կիրառում, ինչի ես առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, որը քո պապան է, քո պապան, ինչի ես քո պապայի խոսքը շուռ տալի, փոխում, լրիվ ուրիշ բան անում, իբր թե դու քո պապայի սիրելի զավակն ես։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ուղեցույցներն են, դրանք ասում։ Դուք անընդհատ խախտում եք, կեղծում եք առողջապահության համաշխարհային կազմակերպության ուղեցույցների բովանդակությունը, բառացի ընդգծված ռեկոմենդացիաները կեղծում եք, ամեն անգամ ուրիշ բան եք անում։ Անունը դրել եք, թե դուք բժշկություն եք կազմակերպում, առողջապահություն եք կազմակերպում։ Բայց ես ասեմ հիմա տրամաբանությունը ես տենց եմ տենում։ Ընկերներ ջան, մեկ մտածեք էլի սրա մասին։ Դիմակը պահում են ինչի համար, որ վրոդի համաճարակ է։ Իմունիզացված բարիերով ոչնչանում է համաճարակը, բայց նրանք ուզում են այս համաճարակը իբր թե դեկորացիան պահեն, որ բերեն վակցինացիան, հա հետն էլ ինչ են անում, համ դիմակն են տանում, համ էլ ասում են հակամարմին չի մնում, հող են նախապատրաստում վակցինան բերելու համար։ Վերջում էլ մեզ ասում են լավություն արինք, որ վակցինան բերինք։ Հասկանում եք։ Կոպիտ ասած բերում են, խոսում են ոնց որ գնան գան մեկի ականջին, հա ասեն բանա, բա լավ օրինակ չբերեմ, մի խոսքով գցում են։ Ու սա
հատուկ ընդգծեմ, ինձ համար, սա մենակ մեզ մոտ չի աշխարհում արվում, ու սա դավադրության տեսություն չի։ Սա առանձին վերցած շանտաղությունների համընդհանուր զուգադիպություն է։ Զուգադիպել է Գերմանիայում, Հայաստանում, Ֆրանսիայում նույն շանտաղությունն են անում։ Դա զուգադիպել է։ Հանկարծ ինձ չմեղադրեք դավադրության տեսության մեջ։ Ես այդպես բաների ոչ հավատում եմ, ոչ վախենում եմ, ոչ էլ լուրջ եմ ընդունում։ Ես գիտեմ, որ կան շանտաղություններ մասշտաբային եւ փոքր մասշտաբի։ Սա մասշտաբային շանտաղությունն է։ Ու մեր երկրի ղեկավարությունը դրա մեջ տեղը տեղին ընդգրկված է։ Տեղը տեղին։ Մեր առողջապահության չեղած նախարարությունը իր հիվանդ չտեսած նախարարով ու հիվանդ չտեսած փոխնախարարներով դե չգիտեք ասեմ մեր նախարարության ոչ ղեկավարը ոչ փոխնախարարները կյանքում կլինիկական աշխատանք չեն արել կյանքում հիվանդանոցային աշխատանք չեն արել նրանք հիվանդ չտեսած մարդիկ են հասկանում եք հիվանդին հերից տեսել են միջանցքում տեսել են հիվանդ բայց հիվանդի հետ չեն ապրել, հիվանդություն բուժած, հիվանդի քակը թափած չկան։ Հասկացաք, այս ձևի մարդիկ այսօր հավաքվել են ու հրահանգներն են կատարում այն մարդկանց, ովքեր որոշել են կարճ ժամկետներում, իսկ այս ժամկետները էքսպերիմենտա բոլոր դեպքերում։ Եթե ուզում են վակցինացիան, ենթադրենք 10 տարում է վակցինան արտադրվում, հիմա ուզում են սարքեն դա 2-3 տարում։ Այդ դեպքում կարան որոշակի կազմակերպչական քաշքշուկներ կրճատեն, արագացնեն։ Բայց սпасել եւ տված վակցինայի պաբոչնի կողմնակի էֆեկտները մոտակա եւ հեռակա հատկապես, հեռակա կողմնակի էֆեկտները դու պետք է սпасես, որ տեսնես։ Ուրիշ ոչինչ չես կարող անես։ Դու չես կարող անես, որ ինչ-որ մեկ անձի մոտ ժամանակը ընթանա 1000 անգամ ավելի արագ, եւ դու շատ արագ տեսնես, որ առաջիկա 5 տարում այդ նոր բոլորովին նոր վակցինան, նոր խոսքը գիտության մեջ այսպես ասած, ինչ վնասակար ազդեցություններ կունի, մասնավորապես աուտոիմուն եւ աուտոբորբոքային հիվանդությունների մասով։ Այսպիսով, ինձ համար տրամաբանական շղթան ամբողջական է դառնում հետեւյալով։ Ապիկությունը, որ համաճարակա հորոյ բուրույ փախեք, դիմակ դրեք, դիմակից դուրս չգաք, զրկանքներ, չգիտեմ, հյուրատաններ, բան Վրաստանը ոնց որ արեց, սպասում են վակցինայի, հունվարին, դեկտեմբերին հեսա վակցինա են իրանց տալու։ Այս ամեն ինչը նրա համար էր, նուբար աֆեյան բան, տիպը հեսա մենք էլ բանա, ազգասեր, հայրենասեր դեբիլներ ենք, էլի բանա, աֆեյան լսեցինք, հուզվելու ենք հեսա։ Ոնց որ Ամուր-Սարի այդ բանի անունները տարբեր այդ հանքահորերի անունները հայրենասիրական անուններ էին դրել դվին, չգիտեմ, Էրեբունի, չգիտեմ, Մեծամոր, ես անուններ էին դրել պատմական, որ լսենք հուզվենք, էլի, հասկանում եք, հայրենասիրական լարերի վրա են խաղում։ Գիտեն այն հին չուկչին ենք, էլի, որ երկու հատ հայրենասիրական բան կասենք, մենք կհուզվենք։ Չէ, իրական հայրենասիրությունը այդ անունները դնելու մեջ չի։ Հիմա էլ Նուբար Աֆեյանի բանը, Մոդեռնա ընկերության արտադրած վակցինան։ Նուբար Աֆեյանի Մոդեռնա ընկերության արտադրած վակցինան շատ կերազի, որ գտնի 1 միլիոն ժողովուրդ, որի վրա էքսպերիմենտ կանի այդ վակցինան, ու 1-2-3 տարի կհետևի թե այդ ժողովրդի մեջ քանիսի հերնա անիծվում։ Ըստ դրա կորոշի իր վակցինան լավն է թե վատն է։ Հայաստանի Հանրապետություն չկան մարդիկ այդպիսի էքսպերիմենտների համար։ Պարոն Փաշինյան, ամենայն պատասխանատվությամբ դիմում եմ ձեզ, այս շանտաղությունը ձեր պատասխանատվության տակ է։ Կամ սա նու հնարավորինս արագ կասեցեք, վերացրեք։ Կամ դուք պատասխանատվություն եք կրելու, անձամբ դուք, որովհետև ձեր նկատմամբ ի թիվս լիքը թերությունների ձեր նկատմամբ, ձեր անաչառության նկատմամբ, ձեր մոտիվների նկատմամբ ես վստահություն ունեմ։ Ես համոզված եմ, որ հոգու խորքում դուք անում եք հանուն ազգի եւ պետության։ Ու ես որպես այս երկրի ամենաբարձր բղավող բժիշկ եւ հիմնականում ճիշտ բաներ բղավող բժիշկ, ամենայն լրջությամբ ձեզ ասում եմ, շանտաղություն է արվում։ Ու այդ ամեն ինչը մի նպատակ ունի հլվոր հասնել նրան, որ այդ
գենետիկ մատերիալ ներկայացնող պատվաստանյութերը առանց լուրջ փորձարկման մտցնեն massայական կիրառության։ Հետո ինչ են արելու, չգիտեմ, բայց կարծում եմ սա էլ բանը չի։ Ահա թե ինչու տրոյական ձի էր հյուրանոցների մոբիլիզացիան, երբ որ պետք էր հիվանդանոցները մոբիլիզացնել։ Այսինքն ժամանակ էին ձգում, թույլ չէին տալիս ձևավորվի իմունիզացված բարիեր, ժամանակ էին ձգում, որ հասնենք այդ վակցինացիային։ Հետո տեսան էլ հյուրանոցներում տեղ չկա, ուզած բաց թողեցին, բայց էլի ահուսարսափով, սենց ժողովուրդ չշփվեք, չհլնեք, չապրեք, չուտեք, բան։ Հիմա իմունիզացված բարիերը ձևավորել է, այսօր արդեն վարչապետը խոսած, որ 9000-ից ներքև ենք թիվը։ Այսօր խոստովանեցին վերջապես, կկոտրվեր լեզուները, որ ասեին։ Վերջապես խոստովանեցին, որ համաճարակը նահանջում է, ոչ թե նահանջել վերջացրել, այլ նահանջում է, բայց էլի այս դիմակների կապիկությամբ սա էլ է տրոյական ձի։ Սա պիտի պահեն այնքան մինչև այդ էքսպերիմենտը գա հասնի Հայաստան։ Այդ էքսպերիմենտը ինչի համար է, դա չգիտեմ, դա էլ է մի բանի համար։ Ստե պատկերացրեք տրոյական ձիա, մատրյոշկայի նման դրա մեջ տրոյական ձիա, մատրյոշկայի նման դրա մեջ տրոյական ձիա ու դրա մեջ ինչ նենգություն է թաքնված, չգիտեմ։ Բայց ժամանակի ընթացքում կիմանանք։ Այսինքն այս ամեն ինչը մի հատ տրոյական մատրյոշկա է, որ սարքում են, չգիտեմ ում գլխին, չգիտեմ խի, բայց ըստե սարքոցի է։ Ու ես դա ցույց տվեցի, ցանկացած կենսաբանի գնացեք հարցրեք, հարցազրույց վերցրեք ոչ թե այն էշի տղուց կոմպյուտերշիկ, այլ հարցազրույց վերցրեք աշխարհով մեկ հայտնի, ենթենք Նոբելյան մրցանակակիր մի հատ կենսաբանից։ Բիլ Գեյթսի փոխարեն թող Նոբելյան մրցանակակիր մի հատ կենսաբան հայտնվի եւ ասի 18 ամսում հնարավոր է գիտության մեջ բացառիկ նոր խոսք ունեցող աուտոիմուն եւ աուտոբորբոքային հիվանդությունների ռիսկ առաջացնող պատվաստանյութը կիրառվել անվտանգությունը ապացուցել 18 ամսում, տարի ու կեսում։ Հարցրեք, նա տեսեք ինչ կասի։ Կասի հնարավոր չի տենց բան։ Անհնար է տենց բան։ Կամ այս պատվաստանյութը վաղուց էիք նախապատրաստել, այդ դեպքում ուրիշ բազար է բացվում ձեր գլխին։ Այդ դեպքում լրիվ ուրիշ բազար է բացվում ձեր գլխին։ Այն կոնյակի, ասում Շուստովի բանն է, չէ՞ որ տարբեր տեղեր մարդ է ուղարկում, ասում է գնացեք հայկական կոնյակ ուզեք, եվրոպական տարբեր քաղաքներում, ռեստորաններում, որ պահանջարկ ստեղծի։ Ուրիշ բազար է բացվելու, այսինքն բացվելու է, եթե դուք շուտվանից ունեիք պատվաստանյութը, դա էլ ուրիշ բազար է։ Ուրեմն դուք ուրիշ բան սարքեցիք աշխարհի գլխին, որ այդ պատվաստանյութը ռասխոդանեք, բայց պատվաստանյութը սա միայն առողջապահական խնդիր չի, ու սա փողը չի։ Այս ամեն ինչի տակ վերջին հաշվով իշխանությունն է։ Ընդհանրապես, հարգելի, էլի իմ հայրենակից չուկչիներին եմ դիմում։ Հերիք եղավ սրա նրա բանը մոտիվացիան փողով պայմանավորեք։ Փողը չի մոտիվացնում մարդկանց, իշխանությունն է մոտիվացնում։ Իշխանությունը կամ ինքնիշխանությունը։ Ուրիշ մոտիվացիա չկա, հասկանում եք։ Երբ որ մարդը լիքը փող է աշխատում, լիքը նվերներ է տալի ինչ-որ մի հատ կնոջ թեկուզ, ինքը ուզում է այդ կնոջ նկատմամբ իշխանություն ունենա։ Ոչ թե ուզում է լիքը փող ունենա կամ այդ կինը լիքը փող ունենա, լիքը զարդեր ունենա։ Երբ որ մարդը ուզում է մեծ լիքը փող, մի փոր հաց է ուտում, բայց տրիլիոն դոլարներ ունի։ Տրիլիոն դոլարների է ձգտում, ինչի, որ ունենա իշխանություն։ Այդ տրիլիոն դոլարները ուտել չի լինի, բայց դրանցով ձևավորում է իշխանություն։ Ու այս ամեն ինչի տակ էլի իշխանությունն է մոտիվացիա։ Իմ կարծիքով, մի քիչ փոխեք էլի հայացքները, մի քիչ քաղաքագիտորեն զարգացեք։ Սերժը թալանեց, սարեց, այնարեց, որ խոսում էիք, Սերժը ձեր խելքին չի, որ փողի վրա գնա, իրան իշխանություն է պետք։ Հասկանում եք։ Եթե դու ունես իշխանություն, սա աշխարհի ունեցվածքը քոնն է, էլի։ Որտեղ ունես իշխանություն, այդ սա քոնն է, էլի։ Փողը ինչի տա պետք։ Թուղթը ինչի տա պետք, եթե մի բան քո իշխանության տակը, դա արդեն քոնն է։ Հասկանում եք։ Դրա համար մարդիկ ուզում են իշխանությունը երկար պահեն։ Իշխանությունն է մոտիվացնում, շարժում, կամ ինքնիշխանությունը։ Դա արդեն մի քիչ ուրիշ թեմաներ է։ Վերջը, այսքանը թերևս հարգելիներս դիմակները տրոյական ձի են։ Դրանցով այս չուկչիները, որոնք
կիսվում են գիշեր-ցերեկ, թե հակամարմին չի ձևավորում, հակամարմին չի ձևավորվում, գտել են մի հատ պատվաստան նյութի, մի նոր սերնդի պատվաստանյութ, որը ամեն մեկի օրգանիզմում կդարձնի, կառաջացնի պատվաստանյութի գործարան։ Եվ արդեն հակամարմինը մի շաբաթ էլ, երկու շաբաթ էլ տևի ապրի, հերի, քանակ անընդհատ կգեներացնեն այնտեղ անտիգենային ստիմուլ կտան, անընդհատ կգեներացնեն հակամարմինների արտադրություն։ Սրանց կաշխելքով, բայց էլ եմ ասում, մի հատ մուտացիա ու այս ամբողջ գործարանը դառնում է իմաստազուրկ, շարունակում աշխատել ի վնաս օրգանիզմի, որովհետև մեր օրգանիզմում անտիգենային այդ օթից ստիմուլյացիան դա չի կարա փորձանք չդառնա, գոնե մի շարք անձանց համար։ Իսկ այս կորոնավիրուսը այդ վտանգավորությունը չունի, որի համար ցենց հոգի տանք։ Հասկանում եք։ Չգիտեմ, թերևս այսքանը նոր խասելիք կունենամ, նոր խոսք կունենամ, անպայման կկապվեմ, կասեմ։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։